Ելույթի համար Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալություն։ Տիկնայք եւ պարոնայք, 2011 թվականի նոյեմբերի 9-ին Սերժ Սարգսյանը ազդարարեց Հայաստանում նոր դարաշրջանի մեկնարկը։ Մեջբերում եմ. «Այո, մենք կանգնած ենք նոր սկզբի առջև։ Գործարարությունը պետք է հետևողականորեն տարանջատվի պետական համակարգից եւ իշխանությունից», հայտարարեց Սերժ Սարգսյանը արդյունաբերողների եւ գործարարների միության համագումարում։ Ըստ ամենայնի, այս կարգախոսը Սերժ Սարգսյանը վերցրել էր որևէ եվրոպական գործչի ճառից, որովհետեւ ժամանակակից աշխարհում իսկապես բիզնեսի եւ իշխանության տարանջատումը ժողովրդավարական իրավական երկրներում չափազանց կարեւոր է։ Ու հիմա այս հայտարարությունից ընդամենը 2 տարի անց, մի քիչ ավել, ձևավորվում է կառավարություն, որի անդամներից առնվազն 5-ը կարող են հավակնել Հայաստանի 20 ամենահարուստ մարդկանց ցուցակում տեղ զբաղեցնելու համար։ Իսկ Հովիկ Աբրահամյանն ու Գագիկ Խաչատրյանն ընդհանրապես եռյակի հավակնորդներ են։ Հովիկ Աբրահամյանը անկախության տարիներին ըստ էության գրեթե անդադար պետական պաշտոններ է զբաղեցնում եւ այդ պետական պաշտոնյա լինելու ընթացքում դարձել է Հայաստանի Հանրապետության ամենախոշոր սեփականատերերից մեկը։ Հազարավոր հեկտարներով հողեր, գազալցակայաններ, բենզալցակայաններ, գործարաններ, հանգստյան տներ, առանձնատներ, իսկ ընդհանրապես Երևանի փոքր կենտրոնում որ շենքի տակ կանգնում ես, ասում են, այս շենքում Հովիկ Աբրահամյանը 2 հարկ ունի։ Դավիթ Հարությունյանը ընդհանրապես այնքան անշարժ գույք է հայտարարագրել, որ տպավորություն է, որ ինքը վերջին 20-25 տարում ոչ թե պետական պաշտոնյա է եղել, այլ անշարժ գույքի գործակալ։ Մենք Տիգրան Սարգսյանի օֆշորային սկանդալը դեռ շատ ջուր կտանի, իհարկե դեռ շատ կխոսենք այդ մասին, բայց այս կառավարությունն էլ ունի օֆշորային սկանդալ։ Մոռացել եք 10 տարվա վաղեմության օֆշորային սկանդալը կապված Golden Palace հյուրանոցային համալիրի հետ, երբ որ պարզվեց, որ Ճշմարիտյան անունով մեկը օֆշորային գոտում ընկերություն է գրանցել եւ օտար երկրյա ներդրում է արել մանումենտը քանդելու միջոցով։ Ու հետագայում, բնականաբար, Կարեն Ճշմարիտյանի անունը, էկոնոմիկայի նախարար, նշվում էր այդ սեփականատերերի ցանկում։ Գագիկ Խաչատրյանը ընդհանրապես դժվար է հասկանալ ինքը ինչով է զբաղված։ Ինչի մասին խոսում են, ասում են Գագիկ Խաչատրյանն է, Յուքոմ, Ապերոն, Մեգաֆուդ, Մեգասպորտ, Մեգա Ավտո, ինչ ասես կա։ Էս ինչով են զբաղված։ Իրանք էլ մենք ասում ենք, ուրախանում ենք, ասում ենք 5 միլիոն կամ 6,5 միլիոն դոլար են հայտարարագրել։ Իրանք մտքում խնդում են, ասում են, էդ ինչ թվեր ա, որ դուք մեզ վերագրում եք։ Վիրավորվում են մարդիկ հաստատ։ Էս ամեն ինչը, ինչ եմ ասում, որովհետև այդքան խոսում են առավոտից իրիկու կոռուպցիայի դեմ պայքար, ձեզ թվում է կոռուպցիան տենց պոզով պոչով մեծ կենդանի է, էս է կոռուպցիան։ Բա Հովիկ Աբրահամյանը ասում է, գյուղատնտեսության մասին է խոսում։ Գյուղացիների վիճակը բարելավելու մասին է խոսում, ասում է հող եմ մշակում, բա բացատրեք, մարդը 20 տարի զբաղված է եղել գյուղացիության ոլորտը համակարգող կարևորագույն պաշտոններից մեկը։ 2006 թվականին նա եղել է տարածքային կառավարման համակարգող նախարար, համակարգող նախարարի գործառույթներով, համակարգելով նաև գյուղատնտեսության ոլորտը, ու 1,2 միլիոն դոլարի շահույթ է ստացել գյուղմթերքի վաճառքից։ Իսկ այդ ընթացքում տասնյակ հազարավոր գյուղացիներ ընկել են տոկոսի տակ, տներն են ծախել, փախել են ստեղից, խոպան են գնացել։ Բայց գյուղատնտեսության մասին որ խոսում եք, այդ դուք ձեր մասին եք խոսում։ Գագիկ Խաչատրյանը ընդհանրապես տեսեք հələ ինչ պատմություն է։ Յուքոմ ընկերություն կա, չէ՞։ Այդ Յուքոմ ընկերությունը հիմնադրվել է ու պետեկամուտների կոմիտեն հանկարծ սկսել է հրաժարվել Արմենթելի ծառայություններից հեռախոսային ու սկսել է Յուքոմ քաշել։ Գագիկ Խաչատրյանին ասում են, էս ինչ պատմություն է, ասում է, ես ինչ կապ ունեմ, այդ պայմանագրերը պետեկամուտների կոմիտեի աշխատակազմի ղեկավարն է կնքում։ Ինքը պետեկամուտների կոմիտեի նախագահն է, բայց տեղյակ չի։ Իսկ Յուքոմ ընկերությունը պատկանում է Գագիկ Խաչատրյանին, լավ, ինքը ասում է, Գագին չի պատկանում, հորեղբորս որդուն է պատկանում։ Մի ուրիշ ընկերություն, որ գրանցված է իր տան հասցեով, ինչով է զբաղված այդ ընկերությունը։ Միլիոնավոր դոլարների շահույթ է ստանում ՀԴՄ-ների, ՀԴՄ մեքենաների ժապավեններ վաճառելով, այն որ ՀԴՄ-ն վրեն խփում են։ Մարդը զբաղված է թուղթ ներմուծելով, ասում է՝ ես կապ չունեմ, տղես է, այն մյուս տղես է, հորողբորս տղեն է։ Ու այս ֆոնին Հովիկ Աբրահամյան ինձ ասում է, հա, դուք դաժե ընտանիք չեք պահում։ Հա, ճիշտ եք ասում, պարոն Աբրահամյան։ Հələ 3 տարի ու կես մոռացաք ասեք, որ ես ընդհատակում ու բանտում էի, իմ ընտանիքն էր ինձ պահում։ Բա ընտանիք պահողը դուք եք, իհարկե դուք եք։ Այ մարդ պետք է ձեր նման ընտանիք պահի, որ իրանց շրջապատի մարդիկ կամ միլպետ ըլնեն, կամ դատախազ ըլնեն, կամ միլիոնատեր ըլնեն, կամ դեպուտատ ըլնեն, կամ քաղաքապետ ըլնեն։ Հա, Գագիկ Խաչատրյանի նման պետք է մարդ ընտանիք պահի։ Ասում է՝ յուքոմը քոնն, ասում է՝ չի, իմը չի, հորողբորս տղունն է։ Ասում են բանը, ապերոնը քոնն է, ասում է՝ չէ, տղունս է։ Ասում են, էս ինչը քոնն է, ասում է, չէ, հորողբորս տղունն է։ Այսինքն ամբողջ երկիրը ձերն է, ընտանիք եք պահում ու ձեր պահած ընտանիքների ֆոնին է, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում 200 000 ընտանիք աղքատ է։ Հացին կակա է ասում, էդ դուք ձեր տենց ընտանիքները պահեք։ Մի հատ կարգի հրավիրեք, հա։ Ստե բազար չի արա։ Պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան, ձեզ կարգի հրավիրեմ, թե պատգամավորին։ Խնդրում եմ, կներեք, ինձ համար 200 000 աղքատ ընտանիք ավելի կարևոր է, քան 3 հատ կոռուպցիոների ընտանիք։ Խնդրում եմ չխանգարել։ Ուրեմն խնդիրը հետևյալն է։ Այստեղ ուրեմն կառավարությունը իր ծրագրում գրում է, որ պետքա ազգային բրենդի ծրագիր մշակի, գտնի, ռազմավարություն մշակի, ոչ մի բան գտնելու կարիք չկա։ Այս կառավարությունը որ կա, Հայաստանի ազգային բրենդը հայտնի է։ Քանի դեռ այս կառավարությունը, այս իշխանությունը Սերժ Սարգսյանի գոյությամբ, գլխավորությամբ գոյություն ունի, Հայաստանի Հանրապետությունը ունի մեկ ազգային բրենդ, այդ կոռուպցիան է, ուրիշ բրենդ ուղղակի ման մի եկեք։ Հետո այստեղ նույնիսկ մեր ընդդիմադիր գործընկերները ասում են՝ վայ, կառավարություն ջան, ձեզ հաջողություն ենք մաղթում, ձեզ լավագույններն ենք մաղթում, ձեր ծրագիրը։ Ես գիտեք, անկեղծ ասած, պետք է լավ մտածել, սենց բան արժի ասել, թե ոչ։ Որովհետև երբ որ այս կառավարության ծրագիր ուշադիր կարդում ես, երբեմն տպավորություն է, թե իրենց բիզնես պլաններն են գրած այնտեղ։ Կոնկրետ օրինակ բերեմ։ Ասում են, մենք ընդամենը մի ամիս առաջ Արարատյան դաշտի արտեզյան ավազանի հարցն էինք լուծում, որ այդ ձկնաբուծությունը արտեզյան ավազանը ոչնչացրել է։ Մի կառավարությունը ծրագրում գրել է, որ ձկի արտահանումը պետք է ավելացնենք։ Այս արտեզյան դաշտի պատմությունն էլ կօգտագործեն, այն մի մանր մուտր ձկնարդյունաբերողներ կան, նրանց էլ արանքից կհանեն ու ամբողջը կդարձնեն իրեք ընտանիքների սեփականությունը ՀՀԿ եւ ԲՀԿ խմբակցությունից, ու դրանով ամեն ինչ պատմությունը կավարտի։ Այո, ձկի արդյունաբերությունը դրանով կավելացնեն։ Հիմա երկրորդը, հիմի Հովիկ Աբրամյանին ասում ենք, բա ոնց ես այդ միլիոններն աշխատել, ասում է բանա, ասում է դե հող եմ մշակել։ Պարոն Աբրամյան, հա, այդ ընթացքում համ հող եք մշակել, համ պետական բարձրաստիճան պաշտոնյա եք եղել։ Եկեք նայենք, որպես պաշտոնյա ինչ արդյունք ունենք։ Ունենք կրախի առաջ կանգնած երկիր 32,5% աղքատություն։ Եվ ունենք ձեր, ի դեմս ձեր, շատ մեծ շահույթներ գյուղատնտեսությունից։ Հիմա փաստը, եթե այս փաստերը համադրում ենք, ստացվում է, որ ձեր մոտ պետություն կառավարելը չի ստացվում, պամիդոր աճեցնելն է լավ ստացվում։ Գուցե միանգամից դրանով զբաղվեք, հա։ Հիմա ես վերջում ուզում եմ անդրադառնալ նաև պարոն Գալուստ Սահակյանին։ Եթե ուշադիր էիք իմ հարց ու պատասխանի ժամանակ, պարոն Սահակյան իրեն թույլ տվեց իմ ասածների հասցեին օգտագործել չարաճճիություն արտահայտությունը։ Պարոն Սահակյան, լսում եք, չէ՞։ Եթե դուք ազգային ժողովի նախագահությունում թոթովախոս եք, բառերը դժվարությամբ եք գտնում եւ կապում իրար, դա սա չի նշանակում, որ ազգային ժողովը պետքա շփոթեք մանկապարտեզի հետ։ Եթե դուք կշարունակեք ձեզ այդպես պահել, մենք էլ կպահենք համարժեք, որովհետև որոշ պսևդո դաստիարակների դասեր տալու, հավատացեք, հարուստ փորձ ունենք։ Շնորհակալություն ուշադրության համար։